Հա, չէ, ներողություն եմ խնդրում, հա։ Մեր աշխարհի ամենալավ աղջիկն է։ Սկսենք, պատրաստ եք։ Պարոն Սիմոնյան, ԿՊ-ից հեռացված երկու պատգամավորներ իմպիչմենտի գործընթաց են սկսել, թեկնածու են առաջադրել Էդմոն Մարուքյանին, նախկին, հա, դեսպանին։ Նախկին Էդմոն Մարուքյանին։ Նախկին մեր Էդմոն Մարուքյանին։ Հա, ձեր նախկին Էդմոն Մարուքյանին, եւ արդեն ստորագրություններ կան, իրանք երկու ստորագրություն դրել են, աշխատասենյակում դրած է եւ ասում են, որ թող խմբակցությունների պատգամավորները գան ստորագրեն։ Քննարկվելու է առհասարակ այս հարցը, ինչ դիրքորոշում կա։ 2018 թվականից էս կողմ մենք նմանատիպ պրոցեսների ականատես ենք լինում եւ անկեղծ ասած լուրջ չենք վերաբերվում, որովհետեւ մենք լուրջ վերաբերվում ենք միայն Հայաստանի Հանրապետության ժողովրդի ձայնին։ Իսկ ձեր նշած երկու քաղաքացիները որևիցե ժողովրդական զանգված չեն ներկայացնում, նրանք քաղաքացիական պայմանագրի կուսակցության շնորհիվ, քաղաքացիական պայմանագրի ղեկավարի շնորհիվ հայտնվել են ազգային ժողովում, եւ այն մարդիկ, ովքեր որ իրենց ձայն են տվել դրա համար, վստահ եմ, հաջորդ անգամ ձայն չեն տալու եւ նման պրոցեսին որևիցե ձևով չենք վերաբերվում, չենք քննարկում, մեկ-մեկ իրար ուղարկում ենք, ժպտում ենք, ասում ենք, որ Աղազարյանի եւ Ասլանյանի քաղաքական միությունը Էդմոնին ծնեց որպես քաղաքական գործիչ եւ դրանով սահմանափակվում է մեր քննարկումը դրա շուրջ։ Այսինքն, եթե Էդմոնին փոխարեն լիներ մեկ այլ թեկնածու, այլ կերպ կվերաբերվեիք։ Եթե Աղազարյանն ու Ասլանյանը առաջարկեն։ Չէ, եթե Դե գիտեք ինչ, ինչ որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ունի մեկ թեկնածու եւ այլ քննարկումներ ոչ ունենում է, ոչ դրա մասին խոսում է, ոչ էլ մնացածի ներքին խժդժությունների, ներքին պայքարների, իրար զանգելու, հեռախոսին չպատասխանելու, զանգի սպասելու հարցերին չի անդրադառնում եւ չի քննարկում։ Փաշինյան-Ալիև հանդիպումից ինչ նորություններ կարող